Բարև բոլորին, այսօր ուզում եմ պատմել այն մասին, թե ինչպես ԱՄՆ-ում ստանալ վարորդական իրավունք։ Վարորդական իրավունքը ԱՄՆ-ում փոխարինում է ամեն ինչին, եթե դու ունեք վարորդական այդ իրավունքի հետ փաստաթուղթը, ապա իրականում անձնագիր ձեզ այլևս պետք չի, եթե չեք պատրաստվում երկրից դուրս գալ, որովհետև այստեղ գնում եք բանկ, գնում եք ցանկացած այլ հիմնարկ, որևէ տեղ, որտեղ ձեզնից պահանջվում է ձեր անձը հաստատող փաստաթուղթ, ապա ներկայացնելու վարորդական իրավունքը լրիվ բավարար է լինում, ինչպես որ այս փաստաթուղթը բացի նրանից, որ վարորդական իրավունք է, նաև շատ կարևոր է որպես անձը հաստատող փաստաթուղթ։ Մանավանդ որ վերջերս այստեղ փոփոխություն են մտցրել եւ վարորդական իրավունքը նաեւ փոխարինելու է կամ համատեղ լինելու է նաեւ real ID, որի մասին ես կպատմեմ մի փոքր անց առանձին վիդեոյով։ Ուրեմն ինչպես տանել վարորդական իրավունքը։ Եթե դուք արդեն ունեք Հայաստանից վարորդական իրավունք, ապա դրանով կարող եք վարել այս տարբեր նահանգներում տարբեր ամիսներ։ Օրինակ, այստեղ ես հնարավորություն ունեի Հայաստանի վարորդական իրավունքով մեքենան վարել 6 ամիս, բայց դրանից հետո անպայման պետք է գնանք եւ արդեն ստանանք այստեղի իրավունքը։ Հայաստանում ես որոշակի դասեր վերցրել եմ, բայց վարելու որևէ փորձ իրականում այդպես չունեի, որովհետև երբեք մենակ մեքենա չեմ վարել Հայաստանում, բայց դասեր վերցրել եմ։ Այստեղ պետք է նորից ամենից զրոյից սկսեմ եւ սովորեի ինքնուրույն վարել, բացի նրանից նաեւ հաշվի առնել, որ այստեղ կան տարբեր օրենքներ, ճանապարհներն են մի փոքր տարբեր, կան հայվեյներ, որոնք Հայաստանում չկան։ Իրականում վարորդ դառնալու ճանապարհ ամնաբարձր իմ համար եղած այդ բոլոր հնարավոր բաներից, որովհետև ես շատ-շատ վախկոտ եմ ու ամեն անգամ վարելուց ավելի շատ մտածում եմ, թե ինչ կարա լինի, քան բուն կենտրոնանում վարելու վրա, բայց ինչպես եւ ամեն ինչ սայլա հաղթահարվում ու երևի 3 ամիս ինքնուրույն արդեն վարելուց հետո հնարավոր է ասել, որ արդեն քիչ թե շատ վստահ եմ ասկում ու այդքան արդեն չեմ մտածում վարելու մասին։ Այնպես որ եթե անգամ Հայաստանում այդպես շատ փորձ ունեք, պետք է անպայման ուշադրություն դարձնեք, որ այստեղ ճանապարհները մի փոքր տարբեր են ու արագություններն են տարբեր, բայց դրա մասին առանձին կպատմեմ։ Հիմա ի՞նչ փաստաթղթեր են պետք, ի՞նչ պետք է անել վարորդական իրավունք ստանալու համար։ Ամենաառաջինը, եթե իմ նման շատ փորձ չունեք, ապա շատ լավ կլինի, որպեսզի ստանաք learner's permit, որը ցույց հնարավորություն է տալիս մեքենան վարել մինչև 2 տարի, բայց անպայման ձեր կողքը մարդ պետք է լինի նստած, որը ցես կսովորեցնի։ Ես learner's permit ստանալու համար պետք է առաջինը հանցնենք ուրեմն նշանները եւ հարցաշարը, նույն բան ինչ որ Հայաստանում կա։ Սովորելու համար որևէ առանձին այդպես դասընթացների կարիք բացարձակ չկա, ես ուղղակի իրենց կայքն էի այցելել, որի լինքը կթողնեմ անպայման նկարագրությունում, որտեղ որ դրված է ամբողջ ինֆորմացիան, կա նաև հատուկ գիրք, որը կարող եք ներբեռնել այդ կարգից, եւ ամեն նահանգ ունի իր մշակած գրքույկը, որը կարող եք կարդալ եւ ճանոթանալ բոլոր օրենքների եւ նշաններին, եւ եթե այդ գիրքը լավ սովորեք, ապա հարցաշարներ շատ հանգիստ կարող եք հանձնել։ Ես այդ գիրքը ներբեռնել եի, սովորել, կարդացել, եւ հատուկ կայք կա, որտեղ նաեւ հարցերը կարող եք պարապել։ Իրականում հարցերը գուցե մի փոքր տարբեր լինեն քննության ընթացքում, բայց եական մեծ փոփոխություններ չեն լինելու, կլինեն ինչ որ այնտեղ, այնպես որ եթե դա սովորեք եւ պարապեք, ապա որևէ խնդիր չի լինի։ Ես այդ կայքն էլ անպայման կթողնեմ նկարագրությունում։ Եթե անգլերեն չեք իմանում, ապա տարբեր լեզուներով այնտեղ այդ հարցաշարը լինում է, կոնկրետ մեր նահանգում կար իսպաներեն եւ ռուսերեն, վստահ եմ Կալիֆոռնիայում եթե հանցնեք անպայման հայերեն էլ կլինի։ Ես դեռ անգլերեն էի հանցնել, այդպես մեծ խնդիր չկար։ Ուրեմն learner's permit-ը ստանալու համար դա պարապելուց հետո գնում ենք այստեղի ուրեմն այսպես ասած տրանսպորտի նախարարության տարբեր բաժանմունքներ, այսպես փոքրիկ կան լոկալ, որտեղ գնում եք, սպասում եք ձեր հերթին, մոտենում եք, հարցնում են ձեզ նշանները, այսպես փոքր, որպես էկրանի մեջ նայում եք, ասում եք, որ նշանը որն է, որից հետո հանձնում եք ուրեմն տեստը, որը համակարգչային է եւ ալտերնատիվ տարբերակներից պետք է ընտրեք ճիշտը։ Եվ այնտեղ եթե չեմ սխալվում, 4 սխալվելու հնարավորություն է։ Գուցե սխալվում եմ, բայց մի քանի սխալվելու հնարավորություն ունեք։ Դա հանձնելուց հետո ձեզ տրվում է learner's permit-ը, որը կարող եք օգտագործել եւ վարել մինչեւ 2 տարի։ Այնտեղ ներկայանալուց, այդ քննության ներկայանալուց պետք է ձեզ հետ ունենաք ձեր անձը հաստատող փաստաթուղթ, ձեր լեգալ իրավիճակը հաստատող փաստաթուղթ
կարա լինի green card, եթե չունեք green card, I-94-ը, որը որ ցես դրամատրվում է երկիր մուտք գործելից, սոցիալական կարդ եւ նոպեալ նահանգի ռեզիդենտ լինելու փաստ, որտեղ որ ապրում եք, կարա լինի բանկից թուղթ, որտեղ նշված կլինի ձեր հասցեն կամ ցանկացած այլ փաստաթուղթ։ Այդքան բան։ Հանձնելուց հետո ձեզ տրվում է learner's permit-ը եւ կարող եք օգտագործել դա։ Ես ստացա այդ permit-ը եւ դրանով երևի վարում էի մի 3 ամիս, որից հետո արդեն գնացի բուն քնությանը։ Բուն քնության ներկայանալուց բացի իմ արդեն վերոնշյալ փաստաթղթերը ներկայացնելու եք նաեւ ապահովագրություն, անպայման, այստեղ առանց ապահովագրության ոչինչ հնարավոր չի անել, անգամ այդ պահը, որ վարում եք, պետք է անպայման ապահովագրություն ունենաք։ Իմ պարագայում մենք զանգահարեցինք իմ ամուսնու ապահովագրական ընկերությունը, իրենք այդպես փաստաթուղթ տվեցին, որ այս մեքենան մենք ապահովագրենք քնությունը ստանալուց հետո, վարորդական իրավունք ստանալուց հետո, եւ դա ներկայացրեցու ամեն ինչ նորմալ էր։ Ի տարբերություն Հայաստանի, այստեղ քնության պետք է գնաք ձեր մեքենայով, և ինստրուկտորը ձեր կողքը նստում է ու ասում, թե որտեղ վարեք, ինչ անեք։ Ոչ մի բարդ բան իրականում չկա, ուրեմն դուրս եք գալիս բանուկ փողոց, բայց եթե վարել եք մեքենայում, պետք է որևէ խնդիր չլինի, փողոցում եք վարում և ինքը մի քանի բաներ էլ ասեց անել, օրինակ հետ վարել, կայանել, հետո ասեց, որ արագ կասեմ քշիլ ու հենց արագ ասեմ ստոպ, այդ պայման այդ ստոպը կանգնացնես մեքենան, հետո էլի բան աչ ձախ անել, parallel parking չկար գոնե մեր նահանգում, այնպես որ այդ շատ լավ էր, ու այդպես 10-15 րոպե ընդհանրապես շատ արագ վարեցինք մեքենան, եկանք ու ասեց անցել եք, կամ եթե չեք անցնում, ապա կարողանաք գաք նաև հաջորդ անգամ հանձնելու։ Մեր նահանգում, եթե չեք հանձնում, կտրվում եք քնությունից, ապա չեք վճարում, վճարում եք միայն այն դեպքում, երբ որ անցնում եք, անցնելուց հետո, եթե չեմ սխալվում, 10 կամ 15 դոլար արժի, 10 կամ 15 դոլար, հա, վճարում եք ու վերջ, դրանից հետո 7 օրվա ընթացքում փոստային ծառայությամբ ձեր վարորդական իրավունքը գալիս է ձեր հասցեին։ Այնպես որ որևէ բարդ բան չկա, ուղղակի շատ կարևոր փաստաթուղթ է, անպայման պետք է սա ունենալ, առանց սրա հնարավոր չի։ Ուզում եմ մեկ այլ վիդեո լանել ու այնտեղ մի քիչ ավելի մանրամասն կպատմեմ, թե ընդհանրապես այստեղ ինչի պետք է ուշադրություն դարձնել վարելից, ինչ տարբերություններ կան եւ ինչու են, այսպես ասում, որ ամերիկացիները ավելի օրինապահ վարորդներ են։ Կհանդիպենք։